Իսկ հիմա պատկերացրեք մի այսպես իրավիճակ, Հայկոն ուրա, Հայկ, Հայկ, ոնց ես աղբերես։ Հիմա այս հատուկ քո համար ու մնացածի համար էլ նաև պատկերացնենք իրավիճակ ռեպերի ընտանիքում։ Բարձր ջան, եսի պապա բիթը, եսի վահիկի բիթնա, գիտար եմ ուզում, քաղցր գիտար, բալ ես կեզ կարտել եմ իրեք խոզուկները, պատրաստ ես, գնաց, իրեք խոզուկ էին, իրեք աղբերներ, միջև աշուն էլ ան աղբեր ընկերներ, իրանք իրար է տլնում են լոնկա, բայց երբ որ կայֆը կար, դառնում տուշոնկա, իրանք իրար հետ գնում էին կլուբեր, ընդիս կպցնում լավ խոսի բրդեր, բայց դե ով գիտեր, որ գալու է աշունը, որ գելը կգա կմտնես, դու քո տունը, բայց դե ինչ տուն, եթե դու տուն չունես, բացերյալ ճարի, դու պտի տուն սարգես, նիվ-նիվ մեջներից ամենահարի, ծղոտից էլ շենքը կլինի ծրի, բայց չլսեցի ռեպը նիվ-նիվը, ու ծղոտից շենքը սարգես հարիվը, մենք էլ եկավ գելը, ուհ, ոտեմ գելի թոքերը, հազար կիլովատա, ու պջում ագել է ծղոտից շենքին, նիվ-նիվի պատերը թրնում են դեմքին, նիվ-նիվը պախնում է, բավեգա անում իրա նշանած լիվ-լիվը, մենակ ամնում, նիվ-նիվ դու կյալես, նիվ-նիվ դու կյալես, լավ եմ ասնենք մյուս աղբորը, արա հետի գոնե մի կիչ կաշել այրա հորը, գոնե ծանոց ունի կնունի, առակամ գոնե լիկը պետի է շան ձևեր ունի, բայց գելի թոքերը ուսիլի տարած եմ, հենց նոր զապրակում դախազ լծած եմ, մի հատ պչեց, երկու հատ պչեց, նիվ-նիվի տունը արևին բրեց, նուվ-նուվ դու խոսքես, նուվ-նուվ դու էշես, նուվ-նուվ դու խոսքես, հիմա վազում են այս երկու խոսերը, տենասուրը են իրանց մեծ են լավ աղբերը, իսկ մեծ աղբորդունը տուվից է սարկած, ինգը ծեխով վանի մեջ հավեսով բարկած, սիկարը վարած, թուպակը կոկած, վիսկիները լծած, լեկերը կանած, ուտում էր ամեն ինչ բացի վիճինը, վիճինը նորներ իշը սուր հիմա, մեկ էր լսվեց թագոս դրամը, դուրը բացում է նավ-նավի պատատական երկու աղբերներս են մտում, խնդրում աղերսում, բայց դե նավ-նավ աղբերս են սպանը ասում, բա որ ասում էի ռաստ է կալու, դուք հոպարի պես խորոված դառնալու, դե հիմա հլը կստից դուք ռատել եք ու ձեր ձևերով ձեր հարցերը իղներդ լուծեք, նավ-նավ դու խոսես, իսկական խոսես, նավ-նավ դու խոսես, իսկական խոսես, բալես, եսի գերի ու խոզի կարա, ես կյանքում նակուրի ամենի ճանարդարա, ջոգիր, չէ բայս դուք ջոգիր, ձեր հետ եմ ասում եմ ջոգիր, եսը լավ բիթա, եսի խոզերի մասին բիթա, իմ էլ է խես վրատակ պտի քնի ու զաղնի, որը հետ եմ չիշտը էսա, ես կյանքում չիշտը էսա, կնի բարես, ես կետամ կնգաս մոտ, ես կանի կալես, հաստատ կկնեմ, երեխում դզելա, ամեն ինչ ճիշտը, կյանքի մասին ամեն ինչ արդեն բացատրեցա, հիմա գնանք մեր սենյակ, ես կեզ կարդամ, բայց ինչ որ կարդամ սեքսի մասին կկարդամ, դե գնացեք,